բոլորին պուպուշիկ ներես, ինձ թվում է դուք նկատեցիք կամ գուցե եւ չնկատեցիք, բայց այս վլոգը սկսում եմ պրիմիերն ընդդեմից, որտեղ ավարտել եմ նախորդը, հիմա ես պատրաստվում եմ լոգանք ընդունել, խելքից փչեց այս գիշերով լոգանք ընդունել, ու լոգանքից հետո պատրաստվում եմ այս դիմակներից մեկը դնել, քանի որ շրթունքի դիմակը իմ վրա շատ թանկ նստեց ու մինչ օրս ծաղճակած է, բայց դեմքի դիմակը արդեն արել եմ ու նորմալ է, դրա համար ռիսկի կդիմենք եւ կանենք եւս մեկը, սա իմ հինն է, որը ես վստահաբար օգտագործում եմ արդեն ինչքան ժամանակ, ես ուզում եմ այս նուրը փորձեմ, քանի որ այդ տան շատ գովաբանեց այդ նուրը, ու երբ որ ես ուզում եմ իրան հետ դնել տեղ ուրիշ վերցնել, ինքը ասել չէ, գիտեք այս նուրը ինչ լավնա, նուրը թողեք, ես այն երկուստ մտածեցի, ինչի՞ ես իրա ուզածով անում, դու ասենք նրան տեսքը այդքան չես հավանել, ինչի՞ ես վերցնում մենակ նրա համար, որ ինքը ասեց չէ, նուրը վերցրեք, հետո ասեցի դե որ ասում է, երևի ինչ-որ բան գիտի, հուսանք որ այդպես է, հուսանք ուղղակի ստից չի ասել, կամ ասենք նրա համար, որ նորը չի ծախվում, ծախելա վրաս, չգիտեմ, դա կիմանանք օգտագործելուց հետո, ամեն դեպքում էլի սովորական կտորի դիմակա, ես հիմա կմտնեմ լոգանքի հենց ընթացքում գելով կլվամ դեմքս, որից հետո պիլինգ կանեմ դեմքս, եւ արդեն ձեզ հետ միասին հետո կսպաղվենք մեր դեմքով, հա, լիչիկայով, իսկ ինչ վերաբերում եմ մազերին, չգիտեմ ինչի, ուզում եմ այսօր մազերս հյուսեմ, տեսեք արմատները ոնց են յուղոտվել, դաշե յուղից փալիկա, կստացի, այս շամպույնը, որ արել եմ, այս շամպույնը, շատերն էին ասում, որ անջան, քանի որ ինքը յուղերով է, հա, այստեղ գրված է, որ 6 յուղ կա, 6 տեսակի յուղ կա մեջը, ու գույնն էլ որ տեսքն ամես, յուղը տպավ, ինքը յուղ է, ես որ ճիշտ ասեմ, միշտ խուսափել եմ յուղային բաներից, շիճուկներ, յուղով, չգիտեմ, մազերին, ես նեղվում եմ, ես նեղվող մարդ եմ, մեղրից եմ նեղվում, յուղերից եմ նեղվում, բայց սա չգիտեմ ինչի, ինձ այնքան վստահությունն է շնչեց, ու ինքը իսկապես լավն է, բայց ինչ ու մազերս էլ որ ասեմ ավելի երևի թե ուշայուղոտում, երբ եմ լվացել մազերս, մի վայրկյան, մազերս լվացել եմ ուրբաթ գիշերը, հիմա երկու շաբթի է, այսինքն շաբաթ կիրակի երկու շաբթի ու արդեն սենց յուղոտ է, բայց նենց չի որ այնի շամպուններով չէր յուղոտվում, ուղղակի դուր չի գալիս մազերիս տեսքը, այն նախորդ շամպույնը, շաումայի շամպույնը, որը կրկնակի ավելի մաչելի էր, քան սա, շաումամ լավը չէր, ես չհավանեմ, բայց մի բան ինձ դուր էր գալիս, ինքը մազերս այնպես սիրուն ձևի էր անում, ոնց որ խառը ֆեն արած լիներ, սենց հարթ, առանց բզբզուկների, սենց սիրուն նստում էր մազերս էլի մեջքիս եւ ուսերիս վրա, ինչ շատ էր այդ էֆեկտը դուր գալիս, սա հակառակը, սա փշփշոտացնում է մազերս, ինչ որ փարթամություն է տալիս, տձև փարթամություն, որը ինձ դուր չի գալի, դա համար ամենայն հավանականությամբ ես իրան էլ չեմ առնի, չնայած ինքը լավ շամպույն է, իրոք լավն է, պրոստը իմ մազերին էֆեկտը դուրս չի գալիս, ես լողացա, վերջացրեցի, ինչպես եւ ասել եմ, հիմա կդնենք այս դիմակը եւ համել հասկանանք լավն է թե չէ, սա մի քիչ ավելի հաստ է, քան այն մյուս դիմակը, որ այն օրը դրել էի, թեպետ իրանք նույն շարքից էին, նա կոկոսներ, սա կարող է ինձաթվում, չգիտեմ, միգուցե, ահա, տեսեք մազերի կարճը, ճակատի հատված, ասա մի քիչ երկար արեք, էլի հիմա բոլորը նեղ ճակատով չեն ծնվում, առաջ իմ ճակատը չէի սիրում, գիտեք չէ, հիմա գժվում եմ ճակատի համար, իմ համար շատ սիրուն է ինքը, իմ մարդիկ գնում են ճակատի մազերը հանում են, որ ճակատը լայնանա, հիմա բնացին լայնա, հրաշալի է, սա մի 15 րոպեից կգամ գորջերով կլվամ, հենց նոր հանեցի դիմակը, ոնց որ տեսնում եք դեռ դեմքը ցած է, հիմա մենք գորջերով կմաքրեմ դիմակի հետքերը, եւ վերջեր խոնավեցնող կրեմ չեմ քսում, այս պարագայում մենակ քիթուսներից անթաղել յուղն եմ քսում, որպեսզի այս ճակերը վերջապես անցնեն, հուսամ որ իմոտ կստացվի, ժողովրդյան դա վարդը քնել է, բայց մինչև արտաշեսը կքնի, որոշեցինք մի հատ խաղանք, այս խաղը խորենը հենար մի հատ բան անում, խառնում է, որպեսզի սկսենք մեր խաղը, արտաշես ջան միայն սեղանի վրայից կխնդրեմ իջնել, շնորհակալություն, մենք անջատում ենք ու անցնում ենք մեր ընտանեկան ջերմ խաղին։
Տերե։ Հայտ կոննա։ Ին խաղը խաղացինք։ Աննան բացարձակ չեմպիոն հաղթած դուրս եկավ։ Հիմա անցնում ենք մրոցում։ Կարտերը բերել ենք։ Շատ վաղուց չենք խաղացել ես ու Խոենը մրոցի, Արտաշեսը դեռ չգիտի խաղի մասին, հիմա իրանք կբացատրեն կանոնները։ Մեզ մոտ օրա փոխվել, պատկերացնում եք, եւ մենք նստած ենք խոհանոցում իմ դավի հետ, մինչեւ իր ճաշիկը պատրաստվի, ստիպված եղա իրան մի հատ պիչի նյուշկա տամ, որպեսզի ինքը ինձ չուտի ճաշիկի փոխարեն, որովհետեւ առավոտները շատ սոված է լինում, ինքը չի դիմանում։ Մինչև ինքը ուտի իր պիչի նյուշկան, ես ասեմ, որ այսօր մազակտժման օր է, ու եթե անկեղծ լինեմ, իմ համար շատ ստրեսային, հլ մի հատ նայեք բաժակի մեջի պեչենյաները, շատ ստրեսային, որովհետև ես դավի մազերը շատ եմ սիրում, ու ահռելի ջանքեր է ինձ պահանջվում, ես տանեմ իր մազերը կտրեմ, ինչև է դա կանենք մենք, առաջինը, որպեսզի իմ տղեն շոքի ու չքրտնի, չէ դավս։ Չգիտի ինչ ասպասվում իրան, բայց ես պատկերացնում եմ ինչ կոնցերտ է տալու նեղ։ Ոյ, ես ուտեմ քո դիմագծերը։ Անուշ լինի։ Կարտոֆիլ են դրել իրա համար բանջարեղենով։ Ջան։ Յանի կարտոֆիլը բանջարեղեն չէր էլի։ Օ՜օ։ Օ՜օ, մի հատ մոտիկացնեմ դեմքը, դնենց եմ սիրում դեմքդ մոտիկից, դավ, ջղայնս, անջատեմ, լավ, անջատում եմ, մի ջղայնացի, Վերջապես կարողացա միանալ ձեզ, ինչպես տեսնում եք, ես հասցրել եմ մի մահարդարվել, ինձ կարգի բերել, քանի որ այսօր մենք պիտի գնանք Բարսավիրանոց, ես ամեն ինչ արեցի, որ Դավիթը մինչև Բարսավիրանոց գնալը քնի, որովհետև եթե իրաքունը գլխին տված լինի Բարսավիրանոցում, այսպես թե այնպես ինքը ընդեղ միալ պրոստը բումը անելու, բայց երբ որ քնած չնի, այդ բումը կլինի պրոստը յաձերնի, ու բուկվայն երկուսու կես ժամ ես իրա հետ պարկել եմ մուլտֆիլմ եմ նայել, որպեսզի ինքը քնի, բայց ինքը ոչ մի կերպ չէր ուզում, հետո սկսեց կապրիզինոպա, լացկոց, ստիպած վերկացա, կանգնած գրկացա, երկելով բանով քնացրեցի, պրիվետ Արտաշես ջան, նորը արթնացել ինքն է, ոբշեմ, մի կերպ քնացրեցի, իրականում ունենք ընդամենը մի ժամ, մի դեպի կյանք չաղմը կես չարթնան այրի Արտաշես ջան, թե չէ սա։ Հես այս կեզ ուտելիք կտամ, մի խոսքով, այս մի ժամը խորենն էլ անոր արտացի իրանք թող ուշկի գան, նայլ թող մի կիչ քնի հանգստանա, ու գնանք տեսնենք այսօր ինչ ենք անում, վերջապես կտրում ենք մազերը, թե չենք կտրում։ Երեխեք չեք պատկերացնի, ինչքան եմ նյարդայնացել ու ինչքան պրոստը լացել եմ ներվերից, որովհետև իմ համար կանգնած եմ խոհանոցում, մեկ էլ մոկրատի ձայն եմ լսում, այն մոկրատի, որով կտրում եմ, կտրեցի Արտաշեսի հետ, պտտվեմ տեսնեմ մազը կտրելը, ուտի ծաղում է, համբերություն ինձ, պրոստը եկա ու փակվեցի բաղնիքում, որպիսի իրան ոչինչ չասեմ, որովհետև իհարկե հանդիմանեցի, նենց չի, որ ճակատը պաչեցի, բայց նենց ներվային վիճակում է, որ ասեցի աննա գնա բաղնիք, վիդյո նկարի, վիդյոյի մասա ինչ-որ մտացում ես, նյարդերը թանգստացրու, անցի առաջ։ Ինչ պչեց իր ախելքին, չգիտեմ, բայց իմ ամենա երկար մազապունջը կտրեց։ Դա, такие вот наши дети, непредсказуемые существа։ Ժողովուրդ ջան, ես մի փոքր փորձեցի հանգստանալ, մոռանալ կատարվածը, հակայես չառնա, չգիտեմ, սան չեն ասում, ովշում, ես կատում ինքը, ես քո չեմ խոսում, ահա, այ հիմա իսկական իրան գույնն է կադրում, ինքը դեղին գույնը ես նկատել եմ, որ կադրում բանը, սմքումը, չգիտեմ ինչի հետ այդ կապված, մի խոսքով հագնվել եմ, հեսա Արտաշեսները հագնվել, Դավիթն էլ հիմա արթնացնել իր ծրուպեց, իրան է հագցնեմ ու գնանք ընկնենք ճամփա։
Ժողովս մենք դուրս ենք եկել, ինչպես տեսնում եք արդեն գրեթե հասնում ենք Վարսավիրանոց։ Դավին քնից արթնացեցի, որ հասցնենք։ Զարյատկացել, քանի որ քիչ է, ընթացքում չմիացա ձեզ հետ։ Всё. Գնացինք։ Արդեն տեղում ենք։ Հա, ձայմանում է հեսա։ Պուջուրիկը սպասում է իր հերթին ուշադիր։ Գա՞ս։ Հա, գրկում եմ, գրկում եմ։ Ատե խաղալիք ոնց տամ, հեսա պրծի, մինչև Դավոյնը կտրենք, դու կխաղաս։ Հա, դու միքս մուլտիկը դնայի, ես մուլտիկը գիտես, որ Արտաշես, պրավինը։ Դավը սպասում է իր հերթին խելոք, հատա, գա, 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 հա, չի ուզում, խոսայինքը գիտի ինչ ասպասում իրա։ Շեսը շատ խելոք է, դուք գիտեմ կհիշեք իր առաջին մաս կտրելը, թե ինչ տրեց մեր գրխի։ Դու էլ գնաս, ալի։ Դավ, տեղը գտա, ուշադի զննում աշուրջի, հեն կյանք։ Շակաղվեցի։ Լավ, նա տեկ շի, խունի, խունի, խունի։ Ապրի դավը։ Asta tu, nici maza. Տես քո ուզած ձևի եղավ, չէ՞ մազերը տարտաշես։ Հա։ Շատ սիրուն եղաշ։ Ну, это... А? Я тоже надо.
Ես ձեզ խանգարում եմ։ Ես հիշում եմ այն ժամանակ, չեմ հիշում ինչ է, հա, ցենց որ հետ են է սանրում մազերը, ու Վարսավիրիս միշտ հարցնում է, ասում է, կա ինչ, ինքը ոսկ էր կսում կտրելուց հետո, ասում է, ինչ որ բան կա, որ ապահով է լինի մազերի համար, ասում է, չէ, սաղ նույնն են, էլի ոնց որ դուք ասեցիք։ Չէ, նույնն են, ոչ մի տեղ բան չկա։ Ասենք մեր մազերը խուճուճացնելով բաննա, ժելենա, այդ է խուճուճացնելու համար ժելենա, այդ կշիվը ժելեն, ճրով բաց մեկ անում եք, բայց ասենք ստենք բաններին չկա։ Ահո։ Բայ դու ոստը չարեցիք։ Մայ։ Ունեք դու։ Վոտո, ես կարամ Այսինչ ճանչա։ Ինչ մեկ երկարի ավելի։ Մեկ այս ինչ։ Այս էսա կպարկես սրանք, բան չի։ Այս էսա։ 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 Այս Ապրիմ, տես ինչ խելու պատի են։ Ապրիմ, տես ինչ խելու պատի են։ Ապրիմ, տես ինչ խելու պատի են։ Ահա, դինում ավոր ես կնում։ Մենք դուրս եկանք արդեն, դավը Վարսավիրանոցից վեց երեր խաղալիք ու տեց եկել էր խորենենք տարան հետա։ Դավ, շատ սիրուն դու եղար, իմ բալը, շատ, համ մնաց տղայական պրիչոսկայի տարեր, համ էր իրա պոչիկը, իրա իզումինկան պահեցինք, շատ լավա, ձյանը, ոնց ան նկարագրելի խելոք, ընդհանրապես չի լացել, դե Արտաշեսից արդեն մեծա, բնական է, որ խելոք նստեց, բայց դավը ընդհանրապես չի լացել, օրինակ, որ հիշում եմ Արտաշեսի առաջի գալ, այդ մի հատ կատաստրոֆա է, բայց դավը լրիվ իրան են քոքինոքան պահել, ոստը հիացած եմ տղուկով, շատ հավանեցի, ուրախ եմ, երկար երկմտում էի, թողեի պոչիկը, թե ամբողջությամբ կտրեի, հետո հասկացա, որ կտրելը կա ու կա, իսկ այսքան երկարացնելու բարդա, դա համար որոշեցի այսպես թողը մի որոշ ժամանակ, հետո կտեսնենք, կկտրենք, չենք կտրի։ Խորենը տարավ Արտաշեսին լողացին, դավն էլ եկել ուշադիր զննում էր, հա դավ։
Ari gâșcă, mesa este că zem luatnele. Davis luatneleții, Artașese luatav. Ergo Achpel Makrvețin luatan, Sirunatan, ha? Ha? Tista varsa ar da ten pricios caerare. Ha tu că sugi opnuțiam bat. Ca nu vizi mi smaza ce încara elitoreng. Vedeți cu luatneleții, șat Sirunai, te-am șat. Deci am mazele hai să andem, vor tânti ciolana. Morațați sistem vecaiacane, es Varsavilianoțum, vorteh naiv artașesi araci maza cătrum naerelu, eli ais nu înzevi bani în tăvei, dar isem vecaiacan, mi focăr maza fungi, hișata că araci în mazele către lun, Varsa Hartarianu ne merge paranzema, duche de teuzenac, jorcean. Ce-ați lava cătrum? Ei, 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 mi varcan. Și pe naiv jamă, ore, vopșem, umatăr vom. Sunt stămașa ta aveți hușa, arri une nareli, araci an cam către luț, huș pahel. Mă zmut arte ele cu ea. La ulichis când ați rețin, când snor, câte deja mă veți amța, levați că câteți, am anele levați, mi-hoți covinciul gurțelul unei areți. O voroșeți că am des răjeștam, mă gândeam bine că montajăm și gândeam nici cam loc, că nici, că nici, nici, văd să amintem cum îmi mai merge la mine montajăm, văd că și ele corțele mune în alu. Împes voș, ștora gale vor de tețic vlogă, faci că ne rămân în bodorit, să nu mă bodorit, că am de bine că ha-jort vlog ne rămân. Ceacat în tatuare. Paca, paca.